Շնորհակալություն։ Գխնդրեի ձեր գնահատականը, երկու օր է քննարկվում է վարչապետի ուղիղ եթերից հետո արտահոսած կադրերի հարցը։ Ինչպես եք վերաբերում, ինչ գնահատական ունեք սրան և ինչ եք կարծում այստեղ վարչապետի աշխատակազմի թիմի թերացման խնդիրն է, թե հանրային հեռուստաընկերության։ Եվ երկրորդը, երեք ուշ երեկոյան ուղիղ եթերում վարչապետն ասաց, որ տարբերակ չունեն, բոլոր տներն ու դղյակները ձեռքներից առնելու ենք, և ասաց, որ որոշ մարդիկ դրանից կարծես թե անհանգստացած են, նեղված են։ Ինչ եք կարծում խոսքնում մասին, և իսկապես կարծում եք, որ օրենքը կծառայի նպատակին և ապօրինի գույքը պետությանը ետ կվերադարձվի։ Շնորհակալություն։ Հարցը մի քանի մասը բաղկացած է, մի մասին պարոն Սիմոնյանը կպատասխանի, բայց առաջին մասով ասեմ հետևյալը, որ իրապես այդ կադրերի հրապարակումը դա հայտարակ բանի բերեց, որովհետև նախ դրա հիմքով փորձել ձեռ առնել կամ ինչ-որ նմանատիպ ծաղրել բան, դա դատապարտում ենք միանշանակ։ Կադրերի արտահոսքը մեզ բերում է մեր այն նախկին համոզմանը, որ կառավարությունը չունի այնքան կարողություններ, որ զգայուն ինֆորմացիան ինքը պահպանի, զգայուն, քաղաքացիների համար զգայուն ինֆորմացիան։ Եվ երբ որ լուսավոր Հայաստան կուսակցությունը հեռախոսով տեղորոշման մասին օրենքի դեմ էր գնում, և ասում էր, մենք դեմ ենք, որովհետև դուք այդ կարողությունը չունեք, անգամ եթե դուք պնդում եք, ասենք հավատանք, որ դուք իչարս չեք օգտագործելու, կարող ձեր մոտից այդ տեղեկատվությունը դուրս գա, ուրիշները իչարս օգտագործեն։ Եվ այս ամենօրյա այս դեպքերը ապացուցում են այդ հանգամանքը։ Հիմա այդ պարետատան է այդ տեղեկատվությունը, որ հազարավոր քաղաքացիների տեղորոշման տվյալներ են մշակվում, ինչ իմանանք ում ձեռնա անգնելու վաղը մյուս օրը, ինչ իմանանք ում են վաղը մյուս օրը ծաղրելու, ինչ իմանանք ում դեմ դա օգտագործվելու։ Կամ թերթերը գրում են, որ վարչապետը պարետատանի ժորիկին դուրս է արել։ Հիմա կա ժորիկը ունի այդ տեղեկությունները։ Ես չգիտեմ այդ ժորիկով, բայց որ դուրս արել, ուրեմն պետք է եղել, որ դուրս անի վարչապետը ժորիկին։ Հովիկ Աբրահամյանը օգնական։ Հիմա կարող է այդ ժորիկը տվյալները վերցրել, տվել Հովիկ Աբրահամյանին տեղորոշման։ Հասկանում եք, այս հարցերն է, որ մենք բարձրացնելու ենք։ Իսկ ինչ վերաբերում ավարչապետի այդ կադրերին, հա պարզ մարդկային կադրեր են, բոլորս էլ ունենք նման կադրեր բաներից առաջ, երբ ուղիղ ենք մտնում, հիմա մեկը մազերն աղողում, մեկը ծրմրվում, մեկը մի բան անում, այդտեղ բան չկա։ Խնդիրն էնա, որ չկա այն կոմպետենտ թիմը, որ դա դուրս չգա։ Եվ որ այդ կոմպետենտ թիմը չկա, բա մեր տվյալներն ուր եք վերցրել, որ մշակեք, բան անեք։ Եվ պարետատանով է դրա պատասխանատուն։ Բնականաբար չենք վստահել սկզբանը այդ հանգամանքով, և հիմա էլ ծապացույցա, որ ճիշտ են կարել, որ չենք վստահել մեր քաղաքացիների տվյալները, և դրա համար էլ տապալել ենք այդ նախագիծը առաջին թերցումով, երկրորդով էլ առանց մեզ հավաքվել են, ընդունել են։